Ժորժան, մենք գտնվում ենք Բեռլին Կոպենհագեն տրասային, ավտոբաններ են կոչվում, ահա խնդրեմ։ Հա, տեխնիկական չէ, երեխաների հետ կապված կանգառ ենք առել, հեսա խնդրեմ։ Կանգնել ենք մեր կուվարկյան, բայց ինչ եմ ուզում ձեզ ցույց տալ։ Ամբողջ Գերմանիան սփռված է այսպիսի սենց սարքավորումներով, գեներատորներով, հա խնդրեմ, որոնք հոսանք են արտադրում։ Եվ ինձ թվում է ան արտահայտությունը, որ օդից փող հայերի մոտ այդ արտահայտությունը վերաբերվում է ավելի շուտ այս գեներատորների, ոչ թե այլ H2-ի օդից փող նախատրոնին։ Չգիտեմ ինչքանով է կամերան ձեզ փոխանցում այս սարքավորումների ահռելիությունը, բայց հսկայական կառույցներ են, թե ոնց են սա հավաքել, շատ զարմանալի է, հա խնդրեմ։ Այս թողարկման այսքանը, հանդիպենք Կոպենհագենում։